կուսակցության իրավունքը, իրավունքի նկատմամբ արգելանքը, այստեղ ճիշտ նշվում է Վալոդիա Ավետիսյանը մյուս քաղբանտարկյալը, որը մինչ այդ ձերբակալ զիրնա նկատմամբ է մինչ այժմ դրված այդ արգելանքը, այսինքն Հայաստանի Հանրապետությունը հազիվ անցած տարի ազատվելով միակ քաղբանտարկյալի Սիգրան Առաքելյանից դեռ կարճ ժամանակ անց վերսին նույն չկարողացավ առանց քաղբանտարկյալի ապրիլ։ Սա է իշխանության բովանդակությունը։ Մարդիկ չեն կարողանում առանց քաղբանտարկյալների գոյություն ունենալ։ Մենք չենք կարող դա հանդուրժենք։ Այսօր վրա թեկուզ փոքրաթիվ, բայց իրապես նշվեց նոր տարվա, այսպես կոչված նոր տարվա սկիզբը մենք նշանավորում ենք մեր քաղաքացիական բողոքով և պահանջներով ընդդեմ ապօրինի որոշումների։ Ազատություն քաղբանտարկյալների, ազատություն, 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 ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան, ըստ էության սա պատժիչ նշանակություն ունի և նպատակ ունի մեկուսացնել նշանթին, որտեղ դրանք քաղաքական գործիչներ են, չէ՞։ Վալոդիա Ավետիսյանը, որը բավական լուրջ ուրեմն հասարակական ուրեմն ակտիվություն ցուցաբերեց ազատամարտիկների սոցիալական ապահովության հարցերով, Շանթ Հարությունյանը, որը մաքսային միության անդամակցելու կամ բռնակցելու վերաբերյալ Սերժ Սարգսյանի որոշման դեմ դուրս եկավ, այսինքն նրանք թաքուն չեն գործել և հետևաբար իրենց գործողությունները թաքուն էլ չեն եղել, հա, հրապարակային ա եղել և այդ տեսակետից արգելանքի դնումը, որը պետք է իբր բխի նախաքնության շահերից, բացարձակապես որևէ հիմնավորում չունի։ Ես սա ակնհայտ է, որ և գիտեք գլխավոր դատախազի կողմից այն արտահայտություն, թե բաթե թող բողոքարկեն վերադասության, դե կներեք վերադասության բողոքարկվեց բանը լիսկայի տղայի կամ թիկնապահի նկատմամբ քրեական հետապնդման դադարեցումը, այսինքն ըստ էության այդ խտրական մեղմ ասած վերաբերմունքը, հա, և դա դիկտատորական պետություններին ա բնորոշ, հա, Մուսոլինին էր ասում, օրենքը ամբողջ խստությամբ պետք է կիրառել, ուրեմն հակառակորդների նկատմամբ և ընդհանրապես չպետք է կիրառել յուրայինների նկատմամբ, այն ինչ որ մենք տեսնում ենք Հայաստանի Հանրապետությունում։ Սա մինչև դեկտեմբերի 2-ը Սերժ Սարգսյանի հովանավոր Պուտինի այցի ժամանակ պետք է արվեր, հա, իրաց, որտեղ եւ տեսեք դեկտեմբերի 2-ի ակցիայի ժամանակ էլ 500 մոտ հոգուց 110 հոգի ուղղակի բերմ են ենթարկվել, ամբողջ քաղաքը, Երևան քաղաքում արտակարգ փաստացի արտակարգ դրություն էր, երբ որ ամեն մի քաղաքացի, որ թեկուզ բողոքի ինչ որ մեր ակցիա էր կատարում, պլակատ եւ այլն, իհարկե միանգամից բերմ են ենթարկվել, միանգամ վախեցած են, որ հանկարծ Պուտինը չներվայնանա կամ բաց չզգա, հա, այսինքն այդ ստրկահաճության տրամաբանությունից էլ բխում իրենց այդ բանը վախից, հա, Պուտինի նկատմամբ վախից, որը դրսևորվում է քաղաքացի նկատմամբ նման բռնությունը։ Ախազը ես արձանագրում եմ, ես ժամանակին էլ եմ ասել, որ Երանի եք տալու Աղվան Գոսեփյանին, ունենալով այդ բոլոր գնահատականները Աղվան Գոսեփյանի նկատմամբ, ինքը Հայաստանում անպատասխանատվության մտնոլորտի և համակարգի առաջին գլխավոր հովանավորն է, Գևորգ Կոստանյանը, որը կատարում է Սերժ Սարգսյանի ռեժիմի ուրեմն պահանջները։ Պատասխանության, եթե ինքը խոսում է պատասխան, որ անխուսափելի է բոլոր պատասխանատվությունն գրելու, ապա ես նշել եմ այդ փաստերը, որ լիսկան իր տղան և թիկնապահ պատասխանություն չկրեցին։ Պատասխանություն չկրեցին մինչև հիմա մարտի 1-ի առնվազն 10 սպանված քաղաքացիների սպանության մեջ պատասխանատու պաշտոնատար անձինք, Ռոբերտ Քոչարյանից սկսած մինչև հիմա բոլոր պաշտոնատար անձանցով, հա, օլիգարխները, որոնցով անաուրնա ինքը հանդիսանում, պատասխանատվություն չկրեցին ընտրախախտումներ կատարողները, եթե 2008 թվականի ընտրությունը, եթե 2013 թվականի նախագահական ու ավական ընտրությունները, ավշորային սկանդալը խայտարակ, հա, պատասխանություն կրեցին արդյոք, ոչ, չկրեցին, այսինքն ինքը խոսում է պատասխանության մասին մարդկանց, որոնք իրենց վրա են պատասխանություն վերցնում երկրի դավաճանությունը, հա, երկրի նկատմամբ դավաճանություն կատարած անձանց դեմ բողոքողներին, այսինքն բողոքողները իրանք իրանց վրա են վերցնում երկրի պատասխանատվություն և դրանց են պատասխանության ենթարկում, հասկանում եք, այն մարդկանց փոխանակ այն մարդկանց պատասխանության ենթարկեն, նորմալ երկրում գլխավոր դատախազը արդեն քրեական գործ պետք է հարուցել Սերժ Սարգսյանի նկատմամբ, քրեական գործ պետք է հարուցել վարչապետ Տիգրան Սարգսյանի նկատմամբ, քրեական գործ պետք է հարուցել արդեն Նեմեծ Ռուբոյի նկատմամբ, քրեական գործ պետք է հարուցել Լիսկայի նկատմամբ, քրեական գործ պետք է հարուցել, ես չեմ, եթե բոլոր նույն Շմայսի նկատմամբ, հա,
Լրագրողների նկատմամբ բռնություն կատարողներին, ոստիկանները, որոնք քաղաքացին, Շահին Հարությունյանի նկատմամբ բռնություն կատարող, Շանթ Հարությունյանի նկատմամբ բռնություն կատարող, Վովա Գասպարյանի նկատմամբ քաղաքական գործարարություն։ Սանք են պատասխանատվության հասիատերը։